Մի քանի տարի առաջ կառավարության որոշմամբ բոլոր տաքսո վարորդները սպիտակ պետհամարանիշներից անցան դեղինի, այսպիսով մտնելով օրինական դաշտ։ Դրանից հետո սպիտակ պետհամարանիշներով տաքսիները համարվեցին ոչ օրինական դեղիններն օրինական։ Այսօր էլ նույն կառավարությունը նոր օրենքի նախագիծ է առաջ քաշում, ըստ որի դեղին պետհամարանիշ ունեցող տաքսո վարորդները հիմա էլ պետք է հետ քայլ կատարեն դեղինից անցնեն սպիտակ պետհամարանիշի և տաքսո տարբերանշանից բացի մեքենայի դիմապակուն փակցնեն համապատասխան լիցենզիան, որն էլ ցույց կտա, որ տաքսին շահագործվում է օրինական դաշտում։ Վարորդները դժգոհում են, թե պարբերաբար օրենքներ փոխելով արդյոք կառավարությունն իրենց մասին է մտածում։ Դեղին ամեն տեսակետից ավելի հեշտ է, գործող օրենքով բոլոր հնարավոր ուսումներ ընձեռնված են կառավարությանը, որպեսզի օրինականացնի գոնե 95%-ով դաշտը, 100 չենք ասում։ Գնացեք օրինականացեք դաշտը, մենք կսպասենք, տարի, տարի ու կես կպահեք, օրինականացնեք, կարանակ մի տարի պահեք, 95% գոնե օրինական մակարդակի դաշտը։ Նոր եկեք, բերեք ձեր նախագիծը, մենք էլ աջակցենք ձեզ։ Այսօր անհատ տաքսու վարորդների կազմակերպած բողոքի ցույցին ներկային նաև տրանսպորտի և կապի նախարարն ու փոխնախարարը։ Նախարար Գագիկ Բեգլարյանն ասաց, որ ժամանակին իր հետ ունեցած նմանօրինակ հանդիպումների ընթացքում տաքսու վարորդները նշել են, թե իրենք ցանկանում են սեփական մեքենայով հարսանիքի գնալ առանց դեղին պետհամարանիշի, որ նրանք ցանկանում են բուժզնման համար գումար չմուծել, վատ տեխնիկական ստուգման համար գումար չվճարել և այլն։ Բեգլարյանն ասաց, որ քննարկվել են այս բոլոր հարցերն ու իօգուտ վարորդների օրենքը փոփոխելու կարիք կա։ Դեմ առ դեմ այսօր հանդիպելով վարորդների հետ Բեգլարյանը նախ ինքը նրանց հարցեր ուղաց, հետո լսեց վերջիններիս մտահոգությունները։ Հիմա բոլորը մտնելու են օրենքի դաշտ։ Հավասարություն ա լինելու։ Օրինական անօրինականից են ճախանում։ Դա չստացվի։ Ինչքան գումար են մոտավորապես խնայելու տաքսիստներ ամսական։ Ամսական 15,000 դրամ, իմ սուբյեկտիվ հաշվարկով, որովհետև ես անհատների հետ եմ խոսել, այլ թվեր են ասում։ Ոչ մի բան չեմ ուտելու, կարող բաղադրել։ Ոչ։ Այդ գումարները չես մուծելու։ Ձեր ասած գումարը ասեցիք 15,000, հենց նոր ինչ ցրել։ Հա։ Էդի պարզում ես հիմա այդքան եմ ուծում, էդի նշանակում է չես մուծելու, չէ, բաստորեն դու չգիտես էլ ոչ չես մուծելու, պետության չես, սեփական բիզնեսին չես մուծելու։ Չէ, հարկերից ես դու հարցնում, հարկեր տես հա։ Չէ, նոր պարոն Բեգլարյան, ոչ ծառայության համար իշքան գումար ես մուծել։ Ես ամիսը վճարում եմ 18,000, որից 15,000-ը, 15,000-ը էդի 5,000 եկամուտը հարկ, 10,000 ինչ որ Պենսիոնին ագնում արտոնագրային վճար։ Արտոնագրային վճար։ 5000-ը չես վճարում։ Պետական էլ այդ 5000-ը չես վճարում, վճարում ես 12,000 դրամ ամսական։ Այն մնացած գումարները բուժ ծառայություն, ծեղ զննում, հաշվապահական չես գումար վճարելու։ Ամենաառաջի հարկի վրա ամիսը 500 դրամ է բարձացել, երբ որ մենք քեզ էս մի կողմից, երբ որ դու բուժ ծառայության գումար չես վճարում, եթե բուժ ծառայության վճար չես վճարում, ամսական 5000 դրամ է շահում։ Բուժ ծառայության եկամտը վճար։ Բացի ապայից, մնացած իմ ասած հարցերի հետ, հարց կա ձեր մոտ, հարց առաջացավ։ Հասկացանք հարցը։ Լավ է թե վատ է, մենակ ճիշտ ասա։ Լավ է, լավ է, 18,000 եք մուտք։ Լավ է, միակ բարձր ասեք, լավ է թե վատ է։ Ասեք ամիս հետո կարող որոշենք 20,000, ոչ, ոչ։ Է դուք կարող ասեք մեռը ձեզանից պարոն Բեգլարյան։ Մեռն է։ Չէ, առաջ գնա։ Լսի, պարոն լսի, լսի։ Իսկ ես խոսակցությունը որ ասենք կերելա բոլոր սերվիսի տակ։ Միակ ես ուզում եմ լսել իմ բացառացով, լավ է թե վատ։ Մի հատ լավ է, բարձր ասեք, արա տղա եք։ Պարոն Բեգլարյան, լավ է թե վատ։ Լավ է։ Վարորդները դժգոհում են, որ հունվարի 1-ից փոփոխված հարկային փաթեթով և ավելացված հարկերով տաքսիների արտոնագրային վճարը նախկին 7,000 դրամի փոխարեն դառնալու է 9,500 դրամ։ Այս թվին ավելանալու է 5,000 դրամ եկամտային հարկը, տարեկան 25,000 պետ տուրքը, ապայի վճարը և խոշոր հաշվով օրինական դաշտում աշխատող տաքսիստները անօրինական դաշտում եղածների համեմատ տուժելու են։ Բեգլարյանն էլ վարորդներին ասաց, որ իրենց ունեցած տեղեկությունը սխալ է։ Այսօր մի քանի հակներ կան, որոնք գումարներ են, բավականին մեծ գումարներ են կորցնում, որ աշխատում էին տաքսի վարորդների հաշվին։ Երբ որ զրուցում ես վարորդների հետ, դուք բոլորդ նկատեցիք, վարորդները միանգամից հասկացան ու շատ շնորհակալ են։ Մնացածը դա բոլորը դերակատարումներ են, մնացածը դա բոլորը շոու է, որ մարդիկ կատարում են, որպիսի այն վարորդները, որոնք մանրամասը չեն տիրապետում, այդ մարդկանց հաշվին գումարներ աշխատեն։ Պարոն Բեգլարյան, մի հատ հստակ ասեք, նախկին ինչքան գումարի փոխարեն այսուհետ ինչքան են ուծելու վարորդները։ Որն է փոփոխությունը։ 5,000 դրամ բուժ ծառայություն ամսական չեն տալի, տալիս էին, հիմա չեն տալու։ 10,000 դրամ հաշվապահական թղթերի դիմաց,
տալու էին, հիմա չեն տալու։ Արդեն ամսական 15000 դրամ յուրաքանչյուր վարորդ չի վճարելու։ Վճարելու է որքան? 3000։ Վճարելու է միայն 12000 դրամ եւ աշխատի։ Լիցենզիան չէ, գիտեք, նա ոչ հարկային դաշտում է վճարում, սա պետական հարկը վճարելու է եւ աշխատի։